İbrahim. Nahaka ispatı. Ağır payıran. Baş payı. Oraya hangi durum kutu ben alıcı. İmele sen nahaka ispat babes. İmele o bakın azı zehirle gidiyor. Bak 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 bu. Buradan. İran kutum en sensinle kare gidene votu. Tez iş kapı değil. Sen şimdi konuşmayın nahakayı. Այսինքն պետք է պարտադիր օրենք գործի, որ նախագահի նախարարը դա անպատվություն է, դա իմ արժանապատվությունն է, եւ յուրաքանչյուր իրեն ընտրած քաղաքացու արժանապատվությունը, ձեր ընտրությունը լավ կլինի, կգցեն գետնին։ Այսինքն ոչ ներկայացուցիչ, այսինքն ոստիկանության ներկայացուցիչ իրավունք չունի, իր նախագահի նկարը վերցնի, հա գետնին։ Այդքան է աղջիկ ջան պատկերացում, շատ վատ է որ այդքան է քան։ Եթե օրենքով համարագրված չի, որ չի կարելի այն գցել, գետին ուրեմն օրենքով էլ համարագրված չի, որ այն չի կարելի վերցնել գետից։ Բավարարված եք պատասխանով։ Նա դա արժանապատիվ չէ գցել իմ նախագահի նկարը գետին։ Ես դենց էլ մտածում եմ։ Յուրաքանչյուր գործողություն, եթե արգելված չի օրենքով, ուրեմն թույլատրելի է։ Եթե եք ուզում լսել։ Մենք պահանջում ենք նախ, որ կանգնեցնեն այս բանակի սպանդը, կանխեն այս բանակից հեղասպանությունը, երկրորդն էլ պահանջում ենք անհատական բոլորս մեր գործերով բացահայտում մեր գործերին ճիշտ քննություն անցկացնեն, գործերը ամբողջովին որ կեղծել են, վերանայեն ու մեղավորներին պատժեն, որովհետև ոչ մի գործով ճիշտ քննություն չի արվել։ Ինչ անենք, խայտառական ենք աշխարհով մեկ, մենք էլ զենքերը վերցնենք, կանք Նաիրի Հունանյան դառնանք, հնձենք բոլորին, ի՞նչ անենք, գժվացնում են ծնողներին, այսօրից քննիչը չի տվել են նկարը, որը որ դեպքի վայրում կա մի զինվորի գոտի քցած, ով որի մերեխուն սպանել է, մյուս զինվորի բուշնատը, մյուս զինվորի գլխարկը, այդ նկարը չի տվել, տվել է այն նկարը, որտեղ իմ երեխու գլուխը մորգում բացել են, որ ես իմ երեխու ուղեղը տենամ ու գժվեմ, բայց ես չեմ գժվելու, ես բոլորի քթից բերելու եմ, չեն մարսելու իմ երեխու արյունը, իմ երեխուն ասում են ինքնասպան ա եղել, բայց պարանի երկու հետքը իմ երեխու վզի վրա երևում ա պարզ, որ իմ երեխուն խեղտել են, հետո կախել են, որ նմանվի ինքնասպանության, որ իրանց սցենարը գրած հեքիաթը համապատասխանի իրանց ասածին, բայց ոչ, իմ երեխուն սպանել են, իմ երեխուն խեղտել են, հետո կախել են, իրանց երեխեքին պիտի տենց կախեն, համատարած այստեղ հրապարակում, որ տեսնեն ինչ ցավ ասա։ Բանակը դարձրել են իրենց համար նաև բանակը, բիզնես կենտրոն, դրա համար լուր ու մունջ ամեն ինչ տանում են, բանակը իրենց իշխանությունը վերարտադրելու միջոցներից մեկն է, նախագահը ձեր գլխին կանգնած է, հանգիստ եղեք, թող հա գորան, իման, թքեն մեր երեխին, մեր երեխն է, մենք որ ընդունում ենք, դուք խիղեք վախենում։